Փաշինյանը դրժորեն քննադատում էր Սերգ Սարգսյանի իր իշխանության օրը, երբ որ ասում էր Կոմկուսի քարտուղարի նման բանը, ասում բոլորով ճափահարում են, ողջունում են, ասում են շեփու ճիշտ էս որ կաս։ Հիմա դուք նույնը կրկնում եք, իմ այդ հակասությունը էս ամենը։ Ձեր հակասությունը գալիս է ներ, ձեր հակասությունը։ Ինչն եմ նույնը կրկնում, մասնավորապես ինչ է։ Փաշինյանը ոչ մի տարակարծություն, բոլորը ամբողջ թիմով պեչատում եք այսպես ասած իր ասածը։ Կներեք, բայց ժողովրդավարական երկրում ենք, կներեք, ու մեր քաղաքական թեզերը չեն ծնվում Նիկոլ Փաշինյանի աշխատասենյակում եւ միայն Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ։ Մեր կուսակցությունը, ես չգիտեմ դուք հետեւում եք թե չէ, բայց մեր կուսակցությունը ներքին այնքան նիստուք հնարկում անում ու այնքան բանավեճա ունենում, որ Հայաստանի Հանրապետության բոլոր կուսակցությունները երևի անկախությունից ի վեր կամ լավ այդ կուսակցությունների մի մասը այդքան չեն արել։ Այսօր էլի դեպ կուսակցության նախաձեռնող խմբի նիստ ունենք ու էլի քաղաքական ու գաղափարական հարցեր են քննարկելու, որտեղ լինելու են ամենատարբեր բանավեճեր, քննարկումներ, վեճեր, ինչու ոչ։ Բայց այդ ամեն ինչ, դե կներեք, փակ չէ, կներեք, բայց մի բանա քաղաքականություն մշակելը, որը դու պատրաստում ես ներկայացնել ժողովրդին, այո, դա պետք է լինի փակ դռների հետևում, որպեսզի քո թիմը քննարկի այդ ամեն ինչը։ Պատա տենց ալում, այդ ո՞ր մի թիմն է։ Իսկ կարող է դաշնակցությունն անիստերը բացանում, հանրապետականն է իր կուսակցական նիստերը բացա։ Այդ ո՞ր կուսակցությունն է։ Աշխարհում կա տենց կուսակցություն, որ բացանում։ Գուցե փակ դռների հետևում լինում են այդ տարակարծությունը, բայց այն ինչ մենք միատարություն ենք, որ տեսնում ենք, էլի նույն Կոմկուսի տպավորությունն է ստեղծվում։ Չէ, ես վստահաբար ձեզ ասում եմ, որ Կոմկուսի տպավորությունը ընդհանրապես օրինակ իմ մոտ չի ստեղծվում, որովհետև ես նորից չեմ հիշում խորհրդարանում այլ մեծամասնություն կազմող խմբակցություն, որը շատ դեպքերում այսքան հարցեր կբարձրացներ ու այս ոչի հարցեր կբարձրացներ կառավարության այդ հարցը պատասխանի ժամանակ, այսքան խնդիրներ կբարձրացներ, ես չեմ հիշում, գուցե ես եմ սխալ, գուցե եղել ա նման դեպքեր, բայց իմ տպավորությունը հակառակն է։ Այդ հարցերը չեն գրում տալիս ԿՊ-ի խմբակցության։ Ինչո՞ւ նշանակում։ Չէ։ Լավ, ու դե եթե կարծում եք, որ չգիտեմ, օրինակ ինձ կարելի է հարց գրել տալ, ես կարամ պատրաստ եմ, օրինակ, չգիտեմ, քանի չէ, էլի լրագրողների մասին ասեմ, ասելու եք, լավ, չէ, չէ, ես լրագրող բոլոր լրագրողներին շատ սիրում եմ։ Պարոն Ալեքսանյան, խոսվում է, որ մարտին սպասվում է ազգային ժողովի նախագահների Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև հանդիպում։ Կընդհանրեմ նախ ասեք, ինչքանով է դա, ինչ տեղեկատվություն։ Անկեղծ ասած տեղեկություն չունեմ հարցի, անկեղծ ասած հարցի շուրջ ընդհանրապես տեղեկություններ չունեմ, կարծում եմ ճիշտ կլինի, որ պարոն Սիմոնյանը կամ իր խոսնակը արձագանքեն հարցին, որտեվ անկեղծ տեղեկություն չունեմ։ Հարցրեցին, պատասխանեցի, մենք ստորագրել ենք արդեն, չգիտեմ, այսօր կներկայացվի, վաղը կներկայացվի, մեծ ակնհայտ կներկայացվի շատ շուտով էլի։